Ժորժ ջան, հայտնի դարձավ, որ Ադրբեջանը բացել է Հայաստանի համար, Հայաստանի բեռների համար իր սահմանները եւ շուտով Ղազախստանից հացահատիկ է գալու Ադրբեջանով դեպի Հայաստան։ Եվ որոշ շրջանակներ ուրախացել, թե բա գիտեք, հեսա Ռուսաստանից մենք ի վերջո կպրծնենք, Ռուսաստանի հետ էլ տնտեսություն, առևտուր եւ այլն պետք չի անել, հենա կբերենք հացահատիկը ինչ որ այլ երկրներից Ադրբեջանի տարածքով։ Ուրեմն ասեմ հետեւյալը, որ պրագմատիկ հարաբերությունները Ռուսաստանի հետ դա Հայաստանի շահից բխող հարաբերություններ են։ Այսինքն այն տնտեսական առևտրային կապերը, որոնք կան, այսօր քան երբևէ ավելի կարևոր են դառնում, որովհետև ինչ է նշանակում Ռուսաստանից կտրենք մեր կապերը եւ կախված լինենք Ադրբեջանից, այսինքն սա ինչ մտածելակերպ է։ Հակառակը, Ռուսաստանի հետ շարունակենք մեր պրագմատիկ տնտեսական կապերը եւ հացահատիկը ստանում ենք շատ ավելի էժան միջազգային գներից գներով, եւ այո, զարգացնենք կապերը մնացածների հետ, բացենք սահմանները մնացածների հետ, բայց հայ-ռուսական տնտեսական կապերը դա այն պրագմատիկ կապերն են, այն անհրաժեշտ կապերն են, որոնք մեզ անվտանգության բարձիկ են ստեղծելու, եթե ասենք Ադրբեջանի հետ սահմանները բացելուց հետո մենք ունենանք խնդիրներ եւ մեզ ասենք օրինակ շանտաժի ենթարկեն, մենք կունենանք նաեւ այն կապերը, որոնք որ մենք տարիներով ունեցել ենք, դա պետքա պահենք, պահպանենք եւ զարգացնենք։ Աբսուրդ բաներ մի խոսացեք։ Բաժանորդագրվեք իմ էջին։